Իմ շվաչի տակ, դեկտեմբերի 15. Իմիտ ունեցեք այս ճշմարտությունը. Ամեն օր պետք է ապրել իմ զորության մեջ և իմ ներկայության գիտակցությունը շարունակ ունենալ, անգամ այն ժամանակ, երբ ուրախության պակասը զգաք. Հիշեք նաև, որ եթե երբեմն ձեր կյանքի վրա ստվեր է ծանրանում, այդ դեռ չի նշանակում, թե իմ ներկայությունը հեռացել է ձեզնից. Պարզապես այդ իմ ստվերն է, երբ ես կանգնած եմ ձեր և ձեզ պաշտպանող թշնամիների միջև. Ձեզ շատ սիրելի ու մտերիմ բարեկամների հետ խաղաղ ու լուր օրեր ունեք դեռ ապրելու. Դուք բնավ չեք կասկածում նրանց սիրո անգեղծությանը, թեև չեք լսում նրանց ուրախ ծիծաղը, բայց պարզորեն զգում եք մտերմությունից ծնվող նրանց ուրախության խայտանքը։